Ժողջան պրիվեցիկի ձեր, Թովանեսնա եւ Էրիկը եւ Մեկելի շանոգեն քալ քաչալքի, շասնեմ որ այս մասում մենք արդեն հազիվ կանցնենք այս տրակտորների մոտ եւ կտենանք թե ինչա կատարում են ժամկի մեջ արդեն կարանք տենան գոնե, так что անպայն լայք եք հզարեք, բաժանեք էս ալիք, բարներ, բարներ, մենք թռանք, բարև Էրիկ ջան, բարև բոլորին, վսո մենք գնացինք, так քաչայցենք նո, ես այս սերիայում 100% պետք է անցնեմ մյուս սերիա, չանցնեմ ես ինչ չեմ ներելու, Մեկել Ժողոր ջան, ովան չելենջ ունի, ի՞նչ չելենջ Ովոն պետք է վիզ դնի ու ռովենով իզդի 400 ավելը լիպես չի կարում Հա ճիշտ է, դա ինչը չեմ կարում, հիմա կարան այս սերիայում ժողովրդ ջան 400 դարձեմ տարբերությունը վեր, հիմա ինքը 660 է, դա տոպում կա, իսկ ես 1040 եմ Հիմա էլի անցավ Եխ կարա, կաչացի մի էլի, մի քիչ պաուզա այդի, մի քիչ պաուզա այդու Նայք էլի 300 սարկում, էլի 300 սարկում Ես էլա baby weakling Ես արդեն սկին եմ, ենք անում շեմ որ սա համայատանում եմ բացի վերջին վերջինից Ստրոնգ, արա, ես միշտ ստրոնգ այկ է Դավայ, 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 Օպա, մի ռեսվա 100,000 տարա Գազանիկ եմ ես Ահա, բանով Իմ, ազ ատո իմ տոպլիվեն շատ է, շատ է օգտագործում Ու, ես է լաուժե 700 արդեն նատուրի Այո Ես 1400 Ես աշկիս ես իմ չելենջան եմ, հա Արա աչքից դու 300 դարձնես, հա 380 տեղը Ինձ խանգարում են նատուրին, այ Ա, շատ Ձնա, լուրջ բան եմ ասում, դեմս փակա Լբայից նայց, սկսես կախել ուժը Որտես սա եզը հստեղ են ավակվել Լորդան, շմտած եք, էլ իմ կոմպիցա, պրոստը նայքս է ինչը կատարվում միատ Ունես չել էին, որ Roblox-ուս ընց ուժը խաղա, Forza Horizon-ը, բան Գրաֆիկով վա Ախմալ, դե գրաֆիկով է Ռեալիստիկ չէ Լամպերի ձևը նայեք միատ էլ, նայեք ինչ բնական է, դաժե շարժվում է Բայց չի շարժվում էլի Էլը շտանգի բանը գրաֆիկ են չէ խոսքի Քառակուսի շտանգա Մուսկուլների ֆորմային Այո 6000 դարավ արդեն միատ նստելը, 6000 էներգիա տանում միատ նստելը գժություն Հիմա նայ, տարբերությունը Չէ, 7 հետ իմ մոտավոր էի ասում, ես մոտավոր տեց եմ կլորձնում էլ է, մի քիչ սկալ են կուլիրծինում ապիջենում Նայ, տարբերությունը դարձի 370 Նայ, հիմա դու ես ինձ խանգարում, հոպ, տարար, էսի չեղավ, սիո, մերա ես Ոնց եմ ես քեզ խանգարում, ես դաժը, ինչ դու մերար Ես բան էի անում ինձ համար քաշում էի, ես դաժը տեղ չէի Բայ, ես էլ բիլիարդ վեկալեցի, դու ինձ էլ հետ ներ տանում Դո ես հետեք չեմ, ես ուշ մարդ այի, ես բան է, կաչայց է իրնում Հեստա, ովա YouTube, հետե դու չես Եպ, հիմա, հա, հիմա ես եմ, բայց դեղ չէ ես մի քիչ առաջ Մի քիչ առաջ երբ Նու մի կես րոպե առաջ Հենց կես րոպե առաջ են ինձ տանում, հաորդուկոս դու էիր Չտե ես չէ, ես կաչայք Որ մեն վիդյոն անջատեմ միատ նայեն է Այ, վիդյոս կտահես կու ջոգ ես, սո, կաչայց ես լինում Ադե լավ է, դուք դեն Պախար, պախար, ես չէ իտ Այսա վիդյոն պրստում ենք հովոն ապե նիկը կտրես կպոխը շելի է Ինձ տխալ չէ հանել Ես չեմ ուզում ասկալ տղտը տպավոց ինչ դուղ ամեն Բայց դի ես չեի նատուրի Դա բայց սեր Նայլ ենք աչայց է լնում էլի Գժություն Թո ես եմ անստում, թո դու ես անստում, թո ես եմ անստում, թո դու ես անստում Նի պանյատ կայա Ինձ մնում ա ուժե 50 հատ, որ ես սարքեմ 300 Ես նայք սկան բան եմ տանում, մի հատ է բասկետբոլ, ես ինչ հզոր եմ Ես արդեն ինձ թվում ա Արդեն մի քիչ էլ, մի 1200 դարամ, արդեն ենի կարամ քաշեմ, 100% բան եմ ասում ձեզ Ովհետև եթե ես վերջին արդեն կարում եմ տանում, սենց հեշտությամբ սկան վերջերվում են Արդեն բան չի մնաց ինձ Դավայ, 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 հասի տեղ, հասի տեղ, նու 6000 պլուս Մալադեց թող հանգարի, իմ զակազը սա Ուսիչ ուժեղ եմ Մինա 330 տարբերությունը հաշվում Նայ, դեմի 3 հատից 3 սաղից պոլնի տանում եմ ուժեղ Որո տենում եմ ես ինչ հզորա Բայց շատ կամաց ես տանում Հա շատ կամաց Ավելավա մի հատ հիճացնես Դեն շատ կամացա Լավ դե բրնե բրնել եմ ես մի հատը գոնը տանեմ Միշտ տեսել եմ տենց ասում Так, 1100 դարա ես եւ տարբերությունը 350 դարձրի։ Ինչքան բերել եմ։ 350 այմա տարբերությունը 360 դարձրի ես, հա։ 360-ն է տարբերությունը։
Ես այ 3-ը 70-ն դարձնե մոտ փորձեմ։ Դավայց ես ուժը finish-ն եմ տենում, շուտ finish-ը շուտ եմ տենում, ուզում եմ մտնեմ։ Ես կարի finish։ Finish-ը։ Finish-ը։ Դավայ։ Այդ մի հատ հասցրինք ուժը, դավայ։ Ուշ փողերա գալի։ 70 կամ երեսից։ Լուրջ։ Այո։ Չէ, զորա, զորա։ Փորձենք քաշել քեզ, ես առաջ փորձում եմ։ Լակա։ Դա գնաց։ 1 2 3 Այո, դա քաշինք շոգջա լայք է դրեք ինձ հիմա դա, մենք անցանք տրակտոր։ Տրակտոր։ Всё, գնաց ակումը։ Մենք երկու վիդեո ուժը անցնում ենք տրակտոր։ Ոչ իշ մեծ նայկը ինչ բոյովություն է նայկը, ստե դաժել բան չկա փակելու։ Так, բակլաժան, պոմիդոր, ծմերուկ չկա, հա։ Հիմա օրը այդ աչքի այն դուրը բացելու համար ի՞նչ է պետք։ Երևի մի, ըլը նայքո կարծիքով են որ 8000-ը չի կարող բացի։ Մենք երևի մի 7 սերիա դա պետք է խաղանք։ Ինձ էլ ածտում։ Այս 8000-ը էս կիոմոն, սպասի, բայց կիոմոն ստեղ չկա։ Ստեղ կա սյոմկա, սյոմկան ի՞նչ կանա, մի վարկյան։ Սյոմկան 3600 ստեղա։ Սյոմկեն նայեք ինչ մեծ է, Ժորժան 3600-ի ու միջեմի ստեղ է լրված ժողում եք, իշքան պետքա մենք խաղանք, որ անցնենք մյուս սերիա, մյուս լեվել։ Ելես գյազը ինչ է բան եմ տանում։ Ինչ ծանր եմ տանում նատուրի։ Ինչքան է տալիս այդ աշխարհը։ Ինչ է ովը գաստեմի քշկաշած ելես։ Հա, կգամ էսա։ Սպասի փորձեմ ես գյազը տանեմ, նայեմ ինչքան է տալիս։ Քաշը քաշել եմ։ 15000 է տալիս մենք գյազը։ Դա կանգ նայեք ինձ։ Ինչ սեվլում եք, չա գտա օմլայքը, ի՞նչ է։ Էսի չ օրը օծա թե ինձ ատում։ Երկու բանի։ Նատուրի օրը էսի չունեմ, ես կարողա։ Մյուս լեվելը մենակ կանեմ, այն մյուսը չեմ կանեմ։ Ես տեսնում եմ այս զամակները, բան։ Այդ դուրը պետք է քաշես։ Աչքիս։ Ահա, այս դուրը պետք է քաշես։ Չէ, վահան ման են ոնց որ տանում։ Ալ մի վարքան, ստե մարդ չկա, գիտես չես լեվելում։ Մյուս լեվելում չկա, մարդ չկա, այո։ Մենք ելում բացիում բաներ, հա, բաբշե չկա։ Ռիցեր սյուն դրակոն բան ման պոդքասթում ես, իսկ հետո զամկից հետո ինչ կգամ։ Ինձ արդեն դա հետաքրքիր արեք, արագի մեջ դա կաչայցելնենք։ Արդեն ես եմ քեզ օգնում, ժոգում ես։ Յա։ Ռազմերիտ նայ նոր ասա։ Պաչնաս նայ, ինչ մոտ, արդեն ինչ մոտ եք ինձ։ Հա։ Ռազմերով եթե նայենք, արդեն մի 70% ես կաս։ Նո, լավ, մի 70։ Մհմ։ Так, միջեմ է 400 մոմենտը չեմ կարողանել, ոչ թե ոչ էլ դու 300-ը։ Ահա, այս 3 սերիա է երևի, էլի, մոտավոր։ Նիրյալնի արդեն քանի սերիա անցավ, հլ չեն կարում այդ 300-ը կտրենք։ Բայց 350-ը կտրեցինք չնայած։ Էդի հեջ։ Հիմա 350-ը լավ էլ չի երևի։ Չէ, լավ է։ Հիմա սпасի ասեմ 300, չէ, 330-ն է ավել։ 300, չէ, 300 Ոչ դժվար աշվել։ Ա, չէ, նայ, 150, 300, 370 է հիմա տարբերությունը։ 370-ն է տարբերությունը, հիմա կդառնա 370, արդեն 370-ն է տարբերությունը։ Ես ուժ 210-ը ունեմ, ես այդամ ցակեմ 300։ Այսա, չէ, 350 կդարձնես, 300 դժվար է կանաս, 350 կարաս հասցնես ժամանակավոր։ Ժամանակավոր որտե՞վ ես կանցնեմ սա։ Բայց հսա հելեն գոնը մի 820 էջից գոնը։ Ես գյազը ինչ ծանդրան ատուրիս, կմտացի այստեղ հեշտ կլինի գոնե տրակտորների մոմենտը, բայց չէ։ Շատ դժվար ժող, պիպես ժող, որը ինչ բիցեպս ունեմ, նոր տեսալնայք լրազմեր ինձ երի։ Ինչ։ Դու ոնց ես PC Viking էր, որ տարար էտի։ Ես բան է, ես իմ ինչ ուրիշ բան է, ռիպետ է ինչ էի։ Ռիպետ։ Մի քոսքով 1100-ից անցել էի, չիրեմ։ 1100-ից արդյոք հասած անցել էի։ Ես գյազային մոմենտը շատ կամացա։ Շատ է, սկիզբը չեմ սիրում, սենց որ ուրիվին փոխում ես ու սկիզբը շատ դժվար է։ Ուй, դե նա ես հիմա ինչքան եմ հող։ Հələ նայեմ, օրը 330, դա ստացվում է 270, 370, 400, չի՞ մաշում։ Լավ։ 170, 270, 270 340 դարձրի շա։ 341։ Արա։ Պետք է որ կալկուլատորը հանեիր։ Ջոկեցի բրատ։ Նատուրի։ Լավ է։
Ես Roblox-ը դժվար առանց կալկուլյատոր խաղալ։ Շիշ եմ կարա, է պրոստը հավի չունեմ է, որ ուղեղս է քնածը։ Հա, նատուրի, իրեք ատ վիդյո Հիմա ժողոր ջան, ժամը 10-անց կեսը, նու ով է մոտով է լիննանց կեսը։ Հա, իմ մոտ նորմալ ալը։ Ես էլ զարտնած եմ ժողոր ջան, Так, давайте если անցանք, ես 7-ից քո լեվելում մնամ, որտեղ մյուս լեվելը вообще нереально, մի հատ գազար է ստանում, հոգնում ես։ Ստեղ գոնե լավ։ Ես էլ ստեղ ինչ եմ տանում ուժը։ Լայք, չիստը լայք։ Օպ, քաշում ենք։ Իմո չափ է ստանում, պրոստո ավելի արագ է ստանում։ Հա, ես ավելի արագ եմ տանում։ 70 կա չտվես։ Չեմ չնայեցի։ Պրոստը պրիկոլ է նա, որ ես արագ եմ տանում, բայց ինձ երկու անգամ ավելի շատ է պետք, որ կաչայից ելեմ ժոգում ես էներգիա։ Ահա։ Դրա համար իմ շանսերը շատ է։ Ով ժոգում ես, որ կպելենք իրար լրպելենք։ Էդի անասունությունը ստացվել։ Անցի, անցի։ Ես անց։ Ահա, մերսի շատ։ Ես ինձ լացում եմ, ով դա գդաց կենի։ Հան իրա բաները։ Ես ինձ չի ուզում հանեի։ Ես պայքարում եմ մինչև վերջ։ Ես պայքար այո այո։ Դա միս անգամ էլ ես եմ քո պրսանելու։ Իա։ Բայց ես չեմ թողալու քո նման։ Տանջվի։ Ու մենք լրվենք այտենց ապեր։ Կյանքում ինչ ես անցնի այտենցնը։ Հա բայց դու էլ ինչ չես անցնի։ Հլա փորձ ինձ նման երկու հատ բասկետբոլ տանես լիքը սենց բաներ կարաս։ Այստեղ փորձենք։ Դավայ, ես ուզում գիտես ճանեմ, ուզում եմ մի հատ Լավ գմպլ անեմ, խոսքի մի 500,000 ոս բան հավաքեմ, էներգիա նոր սաք ծախսեմ, հիմա 340,000 խոսքի, այդ ես բանը փորձեմ։ Ժողով, եթե ես անում եմ չելենջը, դուք փորձում եք գոնը 200 լայք հավաքենք, գոնը։ 200 լայքը ձեր համար ինչ այախպեր։ Ա, պտի չպսնեք հաստատ։ 201 լայք արեք։ Դա։ 200-ը ձեր համար ի՞նչ է։ Դե լավ, դուք 200-ը դրեք, ես այն մեկը կդնեմ։ Այն մեկը իմ կողմից։ Մի հատ էլ ես կդնեմ։ 150 լավ կեք։ Եթե հովոն անում չելենջը, ուրեմն ինչքան ենք հավաքում հով, 3000 լայք։ Այ մոտ։ Դավայց 3000 լայք, ինչու ոչ։ Դե քիչ է քո համար այդ ուժը։ Դե չէ, ինչի, նորմալ է, պրոստ է պոր չեմ ուզում լայք, շատ քիչ ավակում, եթե ուզունեմ, կարող 3000-ը քիչ էլ է, չիտեմ, ես նենց շեմ ու քանակով չեմ ասում ես, Եպոր զգուշացնում ես կնավակեն, չիտեմ, է ժողջ ան, այկ փորձենք 3000 ավակենք, բայց չիտեմ, կանանք թե չէ, ծույստանք երեկին, որ մենք ուժեղ ենք, ծույստանք, ու, թրնում ոտ, Սո, 500,000 էներգիա, նայեք, Կես միլիոն էներգիա։ Լոր սկան խաղացնենք, սկան սիրանացնենք, բայց սկան չեմ ունեցել կյանքում։ Կես միլիոն էներգիա։ Հիմա նայեք այդ կես միլիոն էներգիան ինչքան կարա կարացնենք։ Ու մի քիչ քաշել եմ ուժը ես։ Հսա գալիս եմ մտնեմ։ Ես շատ զորով քաշում եմ ես։ Ա, արդեն 900 ես համարի ասեմ, մալադես։ Շատ կամած քաշում եմ։ Ոնց։ Արդեն ես լեվել ես անցնում։ Շատ կամած է քաշում։ Գազան։ Так, 330 դարձրի տարբերությունը։ Չեմ թողում 300 դարձնի։ Մնա 330-ը տարբերությունը, հիմա կդարձնենք 300։ Դա էլ կաչեցնեմ։ Так, 340 դարձրի։ Հիմա ես եմ 500 կա հավաքում։ Դե փորձի։ 340 դարձրի տարբերությունը եւ 350 ուղիղ։ 350 դարձրի տարբերությունը էլ։ Ես 360 եմ դառնում, նայ, 1, 2, 3, 360, սյո, 360 դարձինք տարբերությունն է, սա 370 փորձ։ Դու հաշվում ես 130 կա ունեմ, բայց չեմ օգտագործել 140։ Դե ինչ կակնի կրուցի մի տարբերությունը գես չկանա, 380 համարյա։ Հիմա 380, սյո, նայ, 380 տարբերությունը, հա, հաշվի։ Կալկուլյատորը դու եկար հաշվի։ Էլի ունես դու։ Չէ, արդեն չունեմ 20-ը։ Չէ, լավ ծրցանք։ Կարևորը չենջի չարիք։ Այո, այսի ժամանակի արծա, նայեք այս սերիամ ես 400 կարծնեմ։ Չեմ, թե չեմ թողել հովո։ Ոնց ես։ Այո, քեզ ջենգիր։ Նայզի։ Էսա նայզի անեմ էլի։ Էսի եք սերիան նայզի ես անում։
Ճիշտ է, բայց սա պրոգրես կա, սա առաջ 1350 էր, հիմա արդեն 1050-ը միշտ կա այն տարբերությունը մեր, так что պրոգրես կա, այս միշտ կա, ինձ էդ առաջ եմ, Արա ժող ես, ոնց ժողում եմ, ու չես 300, կամ ես էլ տանեմ, ու կաչել կան էլ, հովոն կգա կասնի, աղբեր պաբրացքի, անցնելը պետ չէ, սա արդեն կա ինձ անցած եմ, տեսնենք, Ձի 30 բան ոնց էլ պետքա։ Սյո, հելա 340 կաչել կան լինում։ Նատուրսկի, նատուրսկի։ Դե գնա կաչած էլի, ես 500, իշկան դու 500 ավակիր։ 400 համամարյա, չէ, 350։ Արա, դի վատա։ Սա գոնե 930 հասնեմ, գոնե։ Էսա կասես տարբերությունը էլի, հենց հապեսնես։ Ուհու։ Հլա այն մյուսին նա, այնա ինչ էր ատանում, նա այկ շկան տրակտր ատանում, այն մյուսը էր լվոր կա, ինչ ես է, 230,000, մի ատա 230,000 ատանում, տալիս նա այկ 135,000 պլուս, 225,000 պլուս, 20-30 անգամ ավելի շատ ատալիս ընտեղ, բայց մենք տեն կան ուժեղ չենք ցավոք սրտի, այ, կան ուժեղ չենք այո, ես էլ եմ ուզում կես միլիոն, լարեք փորձը միլիոն հավքեմ դաժե, միլիոն էներգիա, Դաժը տենց մի կիչ աբրգենք էլ է։ Աբրգենք։ Իմ ուժը 5 կայ ատանում ուտի։ Հավ է, ա, այդ ձև, իմն էլ ատենց աղթեն եսոր դարը։ Պրոստը պիպեց ժողջան, այս կաղը մի կիչ հանք մենք կգժվենք, առաջ շատ լավն էր հեշտեր, իմա արդեն շատը դժվարացել, մի սերյան է, մի ժամ պետք անենք, մի սերյան, որ անստեմ միտեք։ Մենք էլ է, որ մի սերյան չենք, չնայց դուք հիմա նայում եք վիդյոն, երևի արդեն մի 4-5 սերյան գցած է։ Բայց ժողում ես ես սերյաները իրանք ամիսներով են նայելու, ես ես սերյաները շապատը մեկ եմ գծելու։ Ովոն ես այդ ումա լը Ուկրանիա, ինչ ես եք խաբար։ Ինչ Ուկրանիա, դի աչում։ Չէ, Սոչի։ Սոչի։ Բայց Ուկրանիա է հիշում։ Սոչին Ուկրանիա չի։ Ա, դու պրոստ Ուկրանիա հիշում, որ չէ, ինչ Ուկրանիա։ Պրիկոլ խոչիշ։ Դավայ։ Էլ 350 դարձրի։ 327։ Հաշվում ես։ Չէ, հիմա 350-ա դարում։ Կտակտեն։ Ես էներգիա ունեմ հլա։ Օրոլով ես լուսերը մի տեսակ ավելի ուժեղացավ։ Ռադիացիա է ախպեր։ Ես կաչը պոկվեմ մյուս լևել արդեն, ես շատ ուժեղ եմ արդեն։ 1300 անցա։ Սյո, 360 դարձի, 360 համարյա դարձի տարբերությունը, բայց չէ, 350-ից, նու, 400-ից չեմ կարանա, չէ, շատ շատա, կարող է 380 դարձեմ տարբերությունը սերիայի վերջ, բայց 400 չէ, հաստատ չէ, բայց զատով 300 չես ասնի, չեմ կարում տանամ էլ լեսի, 300, ինչքան ես, ու, ինչքան էլ ար, 500, կես միլիոն ծախսություն, աշիվ չի ապը, Ես բեբի ֆիտնես եմ արդեն, ֆիտնես եմ դարը։ Բեբի ֆիտնես, բեբի ֆիտնես, տալալալալալ։ Չոպ չոպ չոպ։ 3 հատ գյազար եմ տանում, ուֆ։ Դա չէ, 2 հատ արեք տանենք, օրենի քաշը տարավ են, աննորմալը։ Ենի որ գարոքն է լավ կլներեմ, միատ անգլեն գրեմ, իծի պամագի պաժելստա։ Անգլերեն։ Անգլերեն իծի պամագի պաժելստա։ Անգլերեն գրեմ իծի պամագի։ Չատ կա ստեղ, բայց գիտեր չէ կարել է ապորձել։ Չատ գիտեմ որ կա։ Բայց ստեղ շա ռուսա թե ով, չմոք, չմոք մեկ անունը։ Չմոքի կավեջ։ Ստեղ հիմականում անգլիացին էր խաղում։ Հա։ Ըհը։ Հելի միատ չատը նայինք ինչեր են հա, որ անգլին է։ Տակ։ Տակ, 2 հատ գյազա, մեզ տալիս են 30,000 ընտամենը։ Մեզ պետք էլի կաչեց են, կա շատ կիչը տարես։ Ատե մի կիչ, որ դու մի երկու ռոպե լռվես, իսկ հաստեմ քեզ։ Հա, նատուրի բան եմ, ասում սիսի զատարմոշնի այս միս լևելը, բայց պետք ավ, կակնի կրուցի պետք այս տեղ արդեն է, ընտեղ արդեն անասունությունը, են միս լևել արդեն հոգնում եմ, հոգնա նույն բաններից։ Նայք, մի հատ գյազա եմ տանում, ջոգում եք ինչ ծանդրած գյազա, ինչ են սրսկի աղբեր ջան, որ սենց գյազա է ծնվել։ Արա, Հմ։ Հլը սպասի, ես ես աշկիս գիտես։ Ինչ։ Միրապես, սա սպասի կասեմ ինչ։ Դեմատ բան կա,
Ոնցոր կանում ես վրեն 1000 դրամ փողա տանում, հայտնում ես այն մի լեվելում։ Ես աշխիզը տենց եմ եկեք հոմոտ։ Առաջի լեվելից թռա երևի։ Բաս հիմա կանեմ տնամ աշխատում եմ։ Կարո՞ղ է, գիտես։ You need the ah. Եթե քեզ դուրը вообще ո՞նց են անում, ես իրոք սկսում տիպ ինչ կլինի։ Ա, չէ, հիմա ինձ 1000-ը պետքա։ Եթե հեսա միա պես, հեսա ես էլ մի հատն էլ տանեմ, 1000 վեկալում եմ գավքը, մոտելետի քաշելու կարիք չունեմ։ Ուայա, պրիկոլ ուզում ես, ես դուրը համարյա բացում եմ, ես զամակի։ Քաշում ու տիպը չի անիմացիա կա, որ տիպը համարյա բացում եմ, բայց չի բացում։ Այդպես կարող է երկար քաշես, բացես, գիտես չէ։ Չէ, դժվար։ Հաստատ չէ, որովհետև կակ մինիմում ես մենակ գյազարը կարամ տանեմ, ես պետք է տրակտորը կարամ քաշեմ, որ նոր շանսունը մենի բացեմ։ Ես պատկերացնում հովային տրակտոր քաշելուց։ Շուտ գնա։ Ինձ ձևիկ ուրախանա ինքը։ Տրակտոր, տրակտոր։ Նիկը կփողի կդնիկ տրակտոր։ Շարմ տրակտոր։ Իսի շփուճուր արեցի։ Օյո։ Լարինայ, լարինայ լուրջ եմ ասում։ Էսա կգամ, էսա կգամ ի վերքեն։ Բեյբին ու դիլա։ Հա։ Իրանից մեծ է այս բանը, ավտոմատը։ Կանեցի բռնենք մի ճոխնենք սրան։ Ես ամի վերքեն դամ։ Արի, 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 արի։ Վայ, արա, հայ, հայ, արա։ Ուչուրա։ Մենք էլ ենք սենց լոգ եկի առաջ։ Արա լայքը, Arm Gaming, I am Gaming Channel։ Սպասի։ Ա, էսի հայ է անգեր։ Աշ, իսկ քո դրուկներում էլ կարալն է, մա դայ։ Արա ճիշտ է, այդ քաղցել եմ մենք վիդեո ենք արել այդ։ Լավ, սո, սո, լավ, լավ։ Վատ բարը չասես արա։ Մերոնցականա։ Դսեց։ Բարև բրատան։ Ալա, չաթում հայերեն գրի։ Ահա, չաթում, բայց կտեսնի որ, սպասի։ Բարև ԽԴ, բարև ԽԴ։ Ստեյում են չաթում։ Բարև ԽԴ։ Ա, վերևում դաժե գրում է, հա, որ գրել եմ։ Ա, դից էլ անում։ Մի հատ էս ռեսը քաշեմ, այտեղ ու ես պրստեմ, ժողովի ջան։ Արդեն երկար ստացում սերիան, մյուս սերիաներում չգիտեմ, ինչքան պետք է լայք հակեմ, որ մյուս սերիան հանեմ, որովհետև արդեն ժողովի ջան շատ է դժվարանում ես քաղը, պետք է արդեն այտեղ Robux-ը դգցենք, իսկական փոքր որ կանանք նորմալ անցնենք մյուս բանը, բայց եթե ուզում եք տենակ թե ինչա կատարում ժամակի մեջ եւ island դգելի բաներ կա ավելի մեծ, անպայման լայք եդրեք, բաժանոթեք երկուս սալիկին էլ, անպայման եթե կարմիր եք մեր խրեբին դարձեք եւ սպասեք մյուս սերիայում, սերիան եթե իարքին կիելին։ Կախված է սա ձեր ակտիվության նից եւ ձեր լայքի քանակից։ Հա, սա ձեր լայքից է կախված։ Մի հատ բան ասեմ ու վերջաս ուսենա։ Давай. Да. Ես 300-ը խփեցի։ Я просто поплопаю. Йо, ժողովուրդ, չելենջը արել եմ։ 200 լայք։ Սա փորձենք Էրիկի մոտ 200 լայք հավաքենք, իմ մոտ էլ 3000 հավաքեք։ Չէ, որ ես 400 անեմ, մյուսը։ Սա, սա, փակա, փակա։ Давай, ժողովուրդ, փակա, փակա։